Հարգելի ներկաներ, ես գիտեմ, որ նաև մեր տարածաշրջանային հարցերի նկատմամբ շատ մեծ հետաքրքրություն կա, մանավանդ Ադրբեջանից վերջին օրերին հնչող հայտարարությունների ֆոնին, և ուզում եմ որոշ մտածումներ այդ թեմայով կիսել ձեզ հետ։ Պիտի ասեմ, որ իմ գնահատմամբ վերջին օրերին Բաքվից հնչող հայտարարությունները համարում եմ լրջագույն հարված խաղաղության գործընթացին։ Ինչու? Մի քանի պատճառներով։ Այդ պատճառներից առաջինը հետևյալն է, որ ինչպես գիտեք, մենք մի քանի անգամ հրապարակային արձանագրված պայմանավորվել ենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղությունը, ինչպես նաև սահմանների դելիմիտացիան և դեմարկացիան, պետք է հիմնված լինի 1991 թվականի դեկտեմբերի Ալմատի հռչակագրի վրա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է մի պարզ բան, որ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են այն ըմբռնմամբ, որ Հայաստանի Հանրապետության տարածքը ճշգրիտ այնքանը, ինչքան եղել է հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքը, և Ադրբեջանի տարածքը ճշգրիտ այնքանը, ինչքան եղել է ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքը։ Եվ այս առումով, ինչու, որովհետև Ալմատի հռչակագիրը հենց դա էլ ասում է, որ խորհրդային միությունը փլուզվեց, և խորհրդային այն հանրապետություններ, ովքեր միացել են Ալմատի հռչակագրին, իրենք իրենց տարածքներով ձեռք են բերում անկախություն, և ադմինիստրատիվ սահմանները խորհրդային հանրապետությունների միջև գոյություն ունեցած դառնում են պետական սահմաններ։ Սա ըստ էության նաև նշանակում է հետևյալը, որ սահմանների սահմանազատման գործընթացը սահման ստեղծելու մասին չի։ Այսինքն մեր դելիմիտացիայի հանձնաժողովները, իրանք ոչ թե պետք է գնան սահման ստեղծեն, այլ իրանք պետք է վերարտադրեն այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել 1991 թվականին Ալմատի հռչակագիրը ընդունելու պահին։ Եվ սա այս պայմանավորվածությունները Հայաստանի և Ադրբեջանի միջև արձանագրվել են և 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հանդիպման և արդյունքում ընդունված քառակողմ հայտարարությունում և նույն ամսվա ընթացքում տեղի ունեցած Սոչիում տեղի ունեցած հանդիպման ժամանակ և 2023 թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում տեղի ունեցած երրակողմ հանդիպման ժամանակ։ Եվ ինչու եմ հարված համարում վերջին օրերին Ադրբեջանից հնչող հայտարարությունները, որտև այն ինչ նրանք ասում են ամենաբարձր մակարդակով, ուղիղ հակասում է այս տրամաբանությանը և այս պայմանավորվածությանը։ Եվ չնայած Ադրբեջանում նախընտրական շրջանա, այս շատ կարևոր նրբություննա, որը պետք է պարզաբանվի։ Ընդ որում ես կարծում եմ, որ այո, մենք այս պարզաբանման շուրջ ավելի լավ հասկանալու հայտարարությունների պրակտիկ քաղաքական իմաստը պետք է շարունակենք աշխատել, որովհետև բայց առաջին տպավորությունը այն է, որ ի հեճուկս այս պայմանավորվածությունների Ադրբեջանը փորձում է տարածքային պահանջներ գեներացնել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ինչը բացարձակապես անընդունելի է։ Եվ նաև հետևյալն եմ ուզում ասել, տեսեք այդ խոսակցությունները, որը արդեն բավականին երկար ժամանակ շարունակվում է, փորձ է արվում ժամանակ առ ժամանակ միջանցքային խոսույթ ձևավորել Հայաստանի տարածքի նկատմամբ։ Ընդ որում, երբ որ մենք ասում ենք մի րոպե, դա նկարտում է էլի Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ, ի՞նչ են արձագանքում, ասում են, ինչի, դա միջազգայինորեն ընդունված խոսույթ է, որ կա հյուսիս հարավ միջանցք,
եւ այլն հարավային միջանցք, հյուսիսային միջանցք եւ կոնկրետ օրինակներ են բերում նույն Ադրբեջանի պարագայում ասվում է ինչի մենք այդ նույն խոսույթը օգտագործում ենք նաեւ Իրան իսլամական հանրապետության տարածքով միջանցք նկատի ունենալով անցնող կոմունիկացիաների վերաբերյալ այդ թվում Ադրբեջանի արևելյան հատվածներից դեպի Նախիջևան անցման համար այդ թվում հյուսիս-հարավ միջանցքի վերաբերյալ որը Ռուսաստանի Դաշնությունից Ադրբեջանով հասնում է Իրանի իսլամական հանրապետություն մենք նախ ասում ենք շատ լավ եթե այդպես է հիմա գիտեք որ այդ թեման կա Ադրբեջան-Նախիջևան կապի Եվ էլի զուգահեռներ է տարվում Իրանի տարածքով այդ կապը ապահովելու մասին, որը այսօր էլ գոյություն ունի։ Եվ մենք սրան արձագանքում ենք հետևյալ կերպ, որպեսզի այս բարային խաղերից դուրս գանք, մենք ինչ ենք ասում, ասում ենք, ինչ պայմանով Իրանի Իսլամական Հանրապետությունը տրամադրում է կապ Նախճևանի եւ Ադրբեջանի մյուս հատվածի միջեւ, նույն պայմաններով մենք էլ ենք պատրաստ տրամադրել այդ կապը։ Եվ երկաթուղային եւ ավտոճանապարհային։ Եվ հետո էլի հղումա փորձարվում անել 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության վրա երկու կտրվածքով թե Հայաստանը ինչ-ինչ պարտավորություն է ստանձնել այդ տրամաբանության մեջ։ Բայց ես երկու նրբության վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Առաջինը, որ ըստ էության այդ Եռակոմ հայտարարության կողմերից երկուսը նրա ստորագրման պահից մինչև 2023 թվականի սեպտեմբեր ընկած ժամանակահատվածը ըստ էության ցույց են տվել, որ փաստաթուղթը իրանց համար այլևս գոյություն չունի։ Այսինքն այն գործողությունները, որ ձեռնարկվել են Լեռնային Ղարաբաղում, ընդ որում Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի մասնակցությամբ, դա վկայությունն է այն բանի, որ իրանց համար այդ փաստաթուղթը այլևս գոյություն չունի։ Չի կարող այնպես լինել, որ Եռակոմ հայտարարության երկու կողմի համար այս փաստաթուղթը այլևս չկա, երրորդ կողմի համար այդ փաստաթուղթը շարունակի գոյություն ունենալ։ Եվ հետո Ադրբեջանից ինչ են ասում, ասում են նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ ասում են, մենք հասանք նրան, որ արձանագրվի այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, եւ որ Ռուսաստանի Դաշնությունն է ապահովելու այդ ճանապարհների անվտանգությունը։ Նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ այդ երկուսից ոչ մեկը չկա գրած։ Տենց բան ընդհանրապես գոյություն չունի գրած։ Ոչ մի տեղ գրած չի, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության որևէ տարածքում կոմունիկացիայի անվտանգություն պետք է ապահովի։ Ընդհակառակը գրած է, որ Հայաստանի Հանրապետությունն է երաշխավորում անվտանգությունը իր տարածքում եւ բնական է, ով պիտի ուրիշ ապահովի։ Էլ չեմ ասում, Ադրբեջանը արդեն 3 տարի Զանգեզուրի միջանցքի մասին խոսույթ է զարգացնում, հղում անելով նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության վրա։ Ով որ Զանգեզուրի միջանցք արտահայտություն կգտնի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ, խոստանում եմ դրամական պարգև։ Բայց ցավոք այդ պարգևը ոչ մեկ չի կարող ստանալ, որովհետև այդպիսի արտահայտություն Եռակոմ հայտարարության մեջ պարզապես գոյություն չունի։ Հիմա նաև շատ խոսվում է տարածքների ճշգրտման Հայաստան-Ադրբեջանի սահմանի վերաբերյալ, Ադրբեջանը բարձրացնում է 4 գյուղերի հարցեր, Հայաստանի Հանրապետությունն է բարձրացնում է 32 գյուղերի հարցեր, որոնց կենսական նշանակություն ունեցող տարածքները օկուպացված են, այդ թվում Գեղարքունիքի մարզում։ Եվ մենք, քանի որ հավատարիմ ենք Ալմատի հռչակագրի հիման վրա փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելուն, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև օկուպացված տարածքներ պետքա չլինեն։ Հետևաբար, այնտեղ որտեղ պարզվի, որ Հայաստանն է ինչ որ տարածքներ հսկողության տակ պահում, որը դե յուրե պատկանում է Ադրբեջանին, Հայաստանը պետքա այդ տարածքներից դուրս գա,
Իսկեն տարածքները, որոնք դե յուրե պատկանում են Հայաստանի եւ Ադրբեջանն ապահում տիրապետության տակ, Ադրբեջանը պետքա դուրս գա։ Բայց սա գործնականում, սա քաղաքական պայմանավորվածությունն է, որը արձանագրվել է, բայց սա գործնականում հնարավոր չէ իրագործել առանց քարտեզի, փոխադարձ համաձայնեցված քարտեզի։ Որովհետեւ ինչպես որոշենք, այս տարածքը Հայաստանի տարածքն է, թե Ադրբեջանի, դրա համար մի ձև կա։ Ելնել քաղաքական առումով 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիմա վրա հենվել եւ սեղանին դնել Ալմատի հռչակագրի դրույթները արտահայտող, դե յուրե արտահայտող քարտեզներ եւ գնալ տեղում նայել իրողությունը եւ իրողությունները համապատասխանեցնել քարտեզներին։ Հակառակ մոտեցումը նշանակում է ըստ էության ստեղծել իմի իրավիճակ, որը անընդհատ բերելու է էսկալացիաների, ինչը բնականաբար չի կարող խաղության հենք դառնալ։ Եվ մենք, ինչպես հայտարարել ենք, հիմա էլ հայտարարում ենք, որ պատրաստ ենք այս ճանապարհով գնալ։ Նույնն էլ մեր էքսկլավ անկլավների խնդիրը։ Հիմա ձեզ իրավիճակը էլի Գեղարքունիքի մարզի հետ է, քանի որ առնչվում։ Արցվաշենը Ադրբեջանի օկուպացիայի ներքո է արդեն 30 տարի։ Մենք ասում ենք, որ Արցվաշենը պետք է վերադառնա, այո, ասում ենք։ Բայց նաև հետևյալ հարցը կա։ Ենթադրենք, քաղաքական պայմանավորվածությունը ձեռք բերվեց, մեծ հաշվով ձեռք է բերվել, որ այդ հարցը պետք է հասցեագրվի որևէ մոդելով։ Ընդ որում, ես ձեզ ուզում եմ ասեմ շատ ուղիղ եւ հստակ։ Երկու տարբերակ կա եւ երկու մռնում կա։ Տարբերակներից մեկը հետեւյալն է, որ ունենք սահմանի գիծ, եւ այդ սահմանի գծից ենկոմ գտնվող անկլավները, էքսկլավը, մեր դեպքում էքսկլավը, պետքա վերադառնա Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Բայց պրակտիկ դա անելու համար ի՞նչ է պետք։ Ես ուզում եմ ես նրբությունը հասկանալ։ Մենք պետք է հասկանանք այդ էքսկլավի սահմանը որտեղ է սահմանափակվում։ Այսինքն սահմանը որն է, իրան պետք է կոնկրետացնենք տարածքը, որպեսզի պրոցեսը հնարավոր լինի կազմակերպել։ Հակառակ դեպքում ինչքանն է Արցվաշենը, կարողանում եմ միտքս բան անել, այսինքն ինչքան Արցվաշենը, դե ընդեղ հո գծած չի հողի վրա, որ այս Արցվաշենն է, այս Արցվաշենը չի։ Պետքա դնել այդ գիծը, որոշել, թե չէ հակառակ դեպքում կարա ավելի փոքր լինի, քան պետքա լինի, կամ շատ ավելի մեծ լինի, քան պետքա լինի, երկուսն էլ լավ չի։ Սրա համար մենք պետքա նախ քարտեզի վրա ճշգրտենք կոորդինատներով։ Իսկ որպեսզի ճշգրտենք, պետքա իրավական հիմքերով ապահոված քարտեզը վերակենդանացնենք, վերարտադրենք, որից հետո արդեն քաղաքական պայմանավորվածությունը պետքա տեղի ունենա։ Կոմունիկացիաների մասով էլ մենք պայմանավորվածություն քաղաքական մակարդակում ըմբռնում ձեռք ենք բերել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ճանապարհները եւ սահմանները պետքա բացվեն, բայց 4 սկզբունքի հիման վրա։ Որոնք են այդ սկզբունքները։ Սուվերենությունը, այսինքն ինչ նշանակում սուվերենություն, որ ինքնիշխանությունը կասկածի տակ չպետք է դրվի այդ ճանապարհների շահագործման։ Երկրորդ իրավազորությունը, որն է իրավազորությունը, որ մենք ունենք սահմանի հատման կանոններ, որ այսօր Հայաստանի սահմանը հատող բոլոր քաղաքացիները, Հայաստանի քաղաքացի լինեն թե այլ երկրի, այդ կանոնները պահպանում են, այնտեղ անձնագրային հսկողություն եւ այլ, եւ այդպես շարունակ։ Այդ կանոնները պետքա իրավազորության ներքո պահպանվեն։ Ընդ որում Ադրբեջանը հետեւյալն է ասում, ասում է, մենք ուզում ենք անխոչնդոտ տեղաշարժ։ Մենք դեմ չենք անխոչնդոտ տեղաշարժին, բայց անխոչնդոտ տեղաշարժը չի նշանակում օրենսդրության շրջանցմամբ տեղաշարժ։
Ես ձեզ մի բան ասեմ, օրինակ կա ազատ տեղաշարժի իրավունքը, ճիշտ է Հայաստանի Հանրապետությունում։ Հենց բերեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների օրինակը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանի Հանրապետության տարածքում տեղաշարժվում են ազատ եւ անխոչնդոտ։ Բայց դա չի նշանակում, որ տեղաշարժվում են Հայաստանի օրենսդրության շրջանցմամբ։ Այսինքն մենք, ես այսօր եկել եմ Գավառ, մենք բոլորս, բոլորը երթևեկում են, ինչ են անում, կանգնում են կամ չեն կանգնում, բոլորը գործում են Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակում։ Այդպիսի անկյուն Հայաստանի Հանրապետությունում չկա, որ օրենսդրությունը եւ իրավազորությունը Հայաստանի չի գործում, բայց դա չի նշանակում, որ այդ մարդկանց տեղաշարժը խոչընդոտված ընդհակառակը տեղաշարժի սկզբունքներից մեկը ազատ տեղաշարժի իրավունքն է։ Եվ նույնն էլ մենք առաջարկում ենք իմիջայլոց ռեգիոնալ տարածաշրջանային տրամաբանությամբ։ Եվ հաջորդ խնդիրը, որը շատ լուրջ մտահոգություն է արտահայտում, Ադրբեջանը մի կողմից ասում է, որ ինքը բանակը ուժեղացնելու է, ինքը կասկածի տակ է դնում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, մյուս կողմից ասում է, Հայաստանի բանակը Ֆրանսիայից զենք է գնում, չգիտեմ, Հնդկաստանից զենք է գնում։ Այստեղ եկեք, այսինքն տրամաբանություն որն է, Ադրբեջանի ընկալումն էնա, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է բանակ չունենա։ Եթե այս ընկալումը նշանակում է կասկածի տակ է դրվում Հայաստանի գոյության իրավունքը, Հայաստանի Հանրապետության գոյության իրավունքը, ինչը բացարձակապես անընդունելի է։ Ցանկացած երկիր ունի բանակ ունենալու իրավունք, դա ոչ մեկ չի կարող կասկածի տակ դնել։ Բայց նաև հասկանալի է, որ մենք պետք է տարածաշրջանային անվտանգության կոնտեքստի մեջ դնենք այդ ամեն ինչը։ Եվ այո, Հայաստանը կարող է մտահոգություններ ունենալ Ադրբեջանի սպառազինությունների առիթով, Ադրբեջանն էլ Հայաստանի։ Բայց սա պատճառը, որ մենք ասում ենք, եկեք խաղաղության պայմանագիր կնքենք այնպես, որ հնարավոր չդարձնի պատերազմը։ Բայց երբեմն Ադրբեջանի առաջարկներին ծանոթանալով տպավորություն ենք ստանում, թե փորձը արվում ստեղծել մի փաստաթուղթ, որով պետք է լեգիտիմացվի հետագա պատերազմները։ Սա տրամաբանությունից դուրս է։ Եվ մենք առաջարկում ենք, ասում ենք, եկեք անվտանգությունն ապահովելու համար զորքերը Ալմատայի հռչակագրով սահմանված սահմանագծից հայելային հետ քաշենք, որ բախումների վտանգը չեզոքացնենք։ Ադրբեջանը սա մերժում է։ Ասում ենք, եկեք սահմանային շրջանները ապառազմականացնենք։ Ադրբեջանը սա մերժում է։ Ես կարող եմ ուրիշ առաջարկ անել։ Եկեք սպառազինությունների վերահսկման վերաբերյալ պայմանագիր կնքենք, որ Հայաստանը ու Ադրբեջանը սպառազինությունների հետ կապված կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերեն և մեկը մյուսի վերահսկելու այդ պայմանավորվածությունների կատարման հնարավորություն ունենան։ Սա իհարկե նոր բան է, բայց կարծում եմ, եթե մենք անկեղծ ուզում ենք գնալ խաղաղության, այս բոլոր հարցերը կարելի է հասցեագրել։ Եվ ես ուզում եմ նաև հետևյալը ասեմ, ես առիթ ունեցել եմ ասելու, որ ցավոք սրտի Հայաստանն ու Ադրբեջանը գոնե մինչև այս պահը հիմնականում խոսում են տարբեր դիվանագիտական լեզուներով։ Եվ պետք չի ժխտել, և Ադրբեջանում, և Հայաստանում կան, և կլինեն ուժեր, ովքեր Հայաստանից և Ադրբեջանից դուրս էլ է միջայլոց, կան և կլինեն ուժեր, ովքեր շահագրգռված չեն խաղաղությամբ։ Բայց ստեղ շատ կարևոր է երկրների առաջնորդների դիրքավորումը և են խոսույթը, որ նրանք օգտագործում են, որտև դու չես կարող երբեք ապահովել, որ առավել ևս երկարատև այդ բանի թշնամանքի պայմաններում, որ Հայաստանում և Ադրբեջանում չլինեն մարդիկ, ովքեր այս տրամաբանությանը դեմ կլինեն, բայց այլ բան ինչ է հնչում այսօր
ամենաբարձր մակարդակից դա է ցույց տալիս, ինչքանով ենք մենք անկեղծ խաղության ձգտման մեր ճանապարհին։ Եվ ես կարծում եմ, որ սա արդեն մի հարց է, որը վերաբերվում է ինձ եւ Ադրբեջանի առաջնորդին։ Սա մեր լուծելու հարցն է, որովհետեւ այո, պարզ է, որ բազմաթիվ բարդություններ են լինելու, բայց հարցն է, մենք գնում ենք այդ բարդությունները հաղթահարելու ճանապարհով, թե չենք գնում։ Որովհետեւ եթե պետք լինի, ես կարող եմ հարյուրավոր ելույթներ եւ բաներ ցույց տալ, այդ թվում Ադրբեջանի ղեկավարության շուրթերից հնչած, որոնք խոչընդոտ են խաղաղության համար, նույնն էլ Ադրբեջանը կարող է անել մեզ համար, բայց ըստ էության հարկավոր է այն պայմանավորվածությունները, որ մենք ձեռք ենք բերել, դրանք են կետն են, որի շուրջ, որի վրա նոր իրականություն պետք է կառուցվի, եւ նոր իրականությունը պետք է կառուցվի նոր հասկացություններով, նոր բառամթերքով, նոր տրամաբանությամբ եւ նոր բանաձևերով։ Եվ գոնե ես գնում եմ այդ ճանապարհով եւ հույս ունեմ, որ նույն ճանապարհով կգնա նաեւ Ադրբեջանի ղեկավարը։